Ինչու են ստիպում պատրաստվել քովիդի դեմ, «Հրապարակ» օրաթերթը գրում է. Պետական գերատեսչություններից մեկի աշխատակիցը մեզ տեղեկացրեց, որ իրենց այս օրերին պարտադրում են քովիդի դեմ պատվաստվել, պատճառաբանում են, թե համավարակը կրկին տարածում է գտել և վտանգ է ներկայացնում։ Սակայն որոշ աշխատակիցներ ըմբոստացել են և հրաժարվել պատվաստվելուց, քանի որ Հայաստանում կորոնավիրուսը, ըստ Առողջապահության նախարարության հայտարարության, համարվում է սուր շնչառական հիվանդությունների մեջ ներառված հիվանդություն։ Ուստիև պատվաստումը չի կարող պարտադիր լինել։ Առողջապահության նախարարությունից «Հրապարակը» հետաքրքրվեց, ինչու են որոշ նախարարություններում աշխատակիցներին պարտադրում պատվաստվել, և որքան է այժմ կորոնավիրուսով վարակված քաղաքացիների թիվը։ Նախարարությունից մեզ ասացին. Քովիդը որպես այդպիսին վաղուց ճանաչված է սուր շնչառական վարակների մեջ մտնող հիվանդություն, որևէ ակտիվություն չունենք։ Ունենք սեզոնին բնորոշ սուր շնչառական հիվանդությունների որոշ ակտիվություն, ինչը լրիվ նորմալ է, կտրուկ բարձրացում չունենք և անընդհատ այս մասով իրազեկում ենք ու հորդորում պատվաստվել գրիպի դեմ, քովիդի հետ կապված, որևէ գերատեսչության չենք պարտադրել պատվաստվել, որովհետև նախ պատվաստումը կամավոր է, և երկրորդ ցուցված է միայն ռիսկի խմբերին, եթե որևէ մեկին պարտադրել են, խնդրում ենք կապ հաստատել մեզ հետ։